Ինչի մասին որ այսօր ուզում եմ խոսել, վերնագրել եմ այսպես. հարկադրված վայրեջք։ Հարկադրված վայրեջք։ Գուցե մեկ ասում է, Հովիվ ջան, անցած անգամ մեղուներից էր խոսում, մեր ինքնաթիռից ես խոսելու։ Հա, ինքնաթիռի հետ գործ չեմ ունեցել, ոչ մի բանից տեղակ չեմ, բայց լիք ինֆորմացիա եմ, մինչև անգամ այսօր զանգել եմ մի դիսպեչերի, իր հետ խոսում է հասկանալու համար ոնց են կառավարում ինքնաթիռները։ Որտեղ այն թեման, որը որ իմ սրտում է ուզում եմ քեզ հետ կիսվել, ես մտածում եմ դու հայտնություն կստանաս։ Գիտեք, ինքնաթիռները հարկադրված վայրեջք են կատարում արտակարգ իրավիճակների դեպքում, երբ հետագա թռիչքը վտանգավոր է եւ անհնարին։ Գիտեք, այդ ժամանակ իրենք հարկադրված վայրեջք են կատարում։ Եթե ինքը օրինակ հիմար Երևանից թռնում է Մոսկվա, ճանապարհին ինքը հարկադրված վայրեջք է կատարում ամենաառաջին մոտիկ կամ օդակայանում, օդանավակայանում կամ ռազմաբազայում։ Եվ երկու տեղերում են, որ ամենաառաջին իրենց տալիս են հնարավորություն արտակարգ իրավիճակներում հարկադրված վայրեջք կատարելու։ Դրանք հիմնականում տեղի են ունենում տեխնիկական անսարքությունների հետևանքով, դա կարող է լինի շարժիչը կամ վառելիքի ոչ ճիշտ մատակարարումը կամ արտահոսքը։ Երկրորդը ուղևորի կամ անձնակազմի առողջական խնդիրը, որ կտրուկ օրինակ հիմար միանգամից մեկի մոտ շատ կատաստրոֆիկ վիճակ է դառնում, մարդու կյանքը փրկելուց, մյուս տարբերակում անհնազանդ ուղևորից ազատվելու համար։ Եթե դուք կհիշեք մի հատ սոցցանցերում բաներ պտտվում, նյութեր պտտվում, որ մի սևամորթ կին ինքնաթիռը դեր չշարժված կանգնում ու սկսում է ասել Հիսուս, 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 բոլոր իրան խելառի տեղ են դնում։ Կես ժամ հետո դե ինքը իրավունք չունի ինքնաթիռը շարժվի, քանի դեռ այդ կնոջ ոնց որ չեն հանգստացրել, հանդարտեցրի, իրենք իր տեղում չի։ Կես ժամ հետո պարզվում է, որ ինքնաթիռի շարժիչը խնդիր ունի, եւ բոլորը սկսում են այդ կնոջը արդեն մեծարել, որ ինչ լավ է, որ դու այդպես արեցիր, մենք փրկվեցինք։ Մի հարկադիր վայրեջքը տեղի ունենում այդ ժամանակ եւ մյուս հարկադիր վայրեջքը լինում է արտաքին գործողությունների պատճառով։ Դա եղանակային վայր պայմաններ են կամ ուրիշ երկրի անթույլատրելի տարածք մտնելն է։ Հիմա կասես, այս ամեն ինչ կապ ունի այսօրվա քարոզի կամ քո խոսքի հետ։ Մի քիչ որ համբերես կտեսնես։ Մի քիչ որ համբերես կտեսնես։ Գիտես, երբեմն քո կյանքը, քո հոգևոր կյանքը նմանվում է այս ամեն ինչին։ Քո հոգևոր կյանքը կարծես մի հատ ինքնաթիռ է, որ դու աշխարհից փոկվեցիր եւ սկսում ես բարձրանալ հոգևորապես։ Բայց ժամանակ է գալիս, որ քո մոտ խնդիրներ են առաջանում։ Լսելու հետ կապված, տեսողության հետ կապված, ինչ որ իրավիճակների հետ կապված։ Եվ քեզ գիտես, եթե դու այդպես շարունակես, դու վթարի կենթարկվես, հոգևոր վթարի կենթարկվես։ Քեզ այդ ժամանակ հարկադիր վայրեջք կա պետք իջնել, քո խնդիրները կարգավորել, նորից բարձրանալ։ Հիմա կասես ո՞նց։ Հիսուսը մի բան ասեց. մտիր քո աղոթքի սենյակը, դուռը ներսից փակիր։ Այդ դեպքում գիտեք ինչ են անում։ Երբ որ օրինակ շարժիչը այդ խնդիր է լինում, ինքնաթիռը իջնում է, մասնագետները սկսում են նորոգել շարժիչը։ Վառելիքի արտահոս կա, այդ արտահոսքը փակում են, նորոգում են, ինքնաթիռը երբ որ արդեն պատրաստ է լինում, ինքը նորից կարողանում է բարձրանալ թռիչքուղի ու նորից իր ճանապարհը շարունակել։ Մարդու հետ առողջական խնդիր կա, հարցը լուծում է, ինքը նորից շարունակում է։ Նայեք, շատ անգամ մարդու կյանքը նման է այդպիսին քրիստոնյայի կյանքը։ Երբեմն լինում է, որ ինքը պետք է հարկադրված վայրեջք կատարի։ Միտեղ եմ ուզում Աստվածաշնչում կարդալ, Հայտնության 2-րդ գլուխ 5-րդ խոսքը։ Ասում է միտքդ բեր հիմա, որտեղից ընկար ու ապաշխարի եւ քո առաջվան գործերը տարա։ Եթե ոչ, շուտով պիտի գամ քեզ ու աշտանակը իր տեղից պիտի շարժեմ, եթե չապաշխարես։ Ես այսպես եմ վերնագրել, եթե հարկադիր վայրեջք չկատարես։ Քո աշտանակը շարժվել, այսինքն քո ինքնաթիռը կարող օդի մեջ պայթի։ Ու դու վնասվես։ Բայց երբ որ դու հարկադիր վայրեջք ես կատարում, ինչա նշանակում սա։ Դու նորոգում ես քո կյանքը, ասում ես հիշիր, որտեղից ես ընկել։ Գիտես, գուցե մեկ ասում է, ախր ես մեղ չեմ գործել։ Բայց գիտեք մի բան կասեմ, նայեք, ինքնաթիռի անձնակազմի եւ օդաչուի եւ ամբողջ այդ ինքնաթիռի վնասվել չվնասվելու համակարգը կախված է գիտեք ումից։ Հիմա մեկը կասի օդաչուից, մեխանիկից,
Ելով ինչ կասումից է կախված, շարժիչից, գիտեք այդ ամբողջ իր ապահով ընթացքը կախված է դիսպեչերից։ Կախված է դիսպեչերից։ Հիմա նայեք, երբ որ ինքնաթիռը թռիչքուղուց արդեն բարձրանում է, միջև դա ուրիշ երբ որ ինքը թռիչքուղու վրա է, ուրիշ դիսպեչերը իրան հրահանգում ինքը ինչ անի։ Հենց ինքը գետնից փոկվում է, մի ուրիշ դիսպեչեր է սկսում իրան հրահանգել, ինչքան բարձրանա, ինչ ուղղություն վերցնի, ինչ ընթաց գնա։ Հիմա նայեք, մեր դիսպեչերը Սուրբ Հոգին է։ Երբ որ մենք սկսում ենք Աստծո մեջ բարձրանալ, մենք պետք է մաքսիմալ մեր լակատերները, այսպես ասեմ, հայերեն չգիտեմ դա ոնց են ասում, պետք է աշխատեն ճիշտ, լսելու Սուրբ Հոգուն։ Նայեք, դիսպեչերը, այսօր նայեք, ինչ է հետաքրքիր, մեր Հայաստանի սահմանի միջև, օրինակ հիմա ընտրենք հասնել է Վրաստանի սահման, մեր հայկական դիսպեչերը իրան ամբողջովին ուղղորդում է։ Սահմանին մոտենալով ինքը տվյալները փոխանցում է հարևան երկրի դիսպեչերին, նա իր հերթին է սկսում թելադրել ոնց գնա, այն մյուսը միջև որ հասնում է տեղ։ Հիմա նայեք, որովհետև դիսպեչերները իրենց այդ էկրանի վրա տեսնում են ամեն ինքնաթիռները, որը որ ուղղությամբ է գնում, եւ կարողանում են քեզ որպես օտաչու ճիշտ ուղղություն տալ, որպեսզի դու չբախվես մի հատ ուրիշ օթանավի, այսինքն ինքնաթիռի։ Հիմա դու կորցնում ես կապը։ Գիտեք, երբեմն ֆիլմերում ես տեսնում են ոնց են կորցնում կապը եւ իրանք բախման են ենթարկվում եւ միջև անգամ ռադարներից դուրս են գալիս։ Ճիշտ է, հիմիկվա տեխնոլոգիաներով միջև այդ ամբողջ ուղին գրում են եւ ավտոպիլոտին են տալիս, որ հարկ եղած դեպքում, երբ որ կապը կորում է, ավտոպիլոտը իրեն տանում է, գիտեք, Աստված էլ այդ ավտոպիլոտը գրե տվե մեր ձեռը։ Աստված էլ այդ ավտոպիլոտը գրե տվե մեր ձեռը, որ երբ որ դու հանկարծ դիսպեչերի ձայնը պայտակ կորցնում ես, ավտոպիլոտը միանում է ու դու գիտես ոնց վարվես, սա Տիրոջ խոսքն է։ Երբ որ դու կորցնում ես այս ամենը, հավատացեք դու բախման ես ենթարկվելու։ Սա այնքան կարևոր է, որտեղ խոսք ասում է հիշիր, որտեղից ես ընկել, որտեղ ես կորցրել Սուրբ Հոգու ձայնը, որտեղ դադարեցի լսել Տիրոջը։ Գուցե Տերը միջև այդ գոռում էր քեզ, ասում էր այդ բանը տես մի արա, սենց արա։ Դու մեկը գլուխը տնկած գնում էր էդի անելու։ Ու հանկարծ Սուրբ Հոգին դադարեց քո հետ խոսել։ Հիմա ման ես գալի, ես չգիտես ուղղությունը, ես խնդրեմ մի հատ նկար կա ցույց տվեք։ Հիմա նայեք, գիտեք ինչ ամենահետաքրքիրը, որ երբ որ դու կորցնում ես քո դիսպեչերի ձայնը, դու չգիտես արդեն ուր ես գնում։ Հիմա նայեք, ինչ է հետաքրքիր։ Նայեք, ինչքան ինքնաթիռներ կան։ Ամեն մեկը իր ճանապարհ ունի։ Այս նկարը թողեք մնա։ Հիմա նայեք, երկնքում ինքնաթիռի, երբ որ դու ինքնաթիռի մեջ ես, լուսացույցներ չկան, ստոպ նշան չկա, որ խոսքի օթաչուն վարում է մեքենան օթանավը, ու մեկ էլ գիտես ինչա, տեսնում է իմաստից աճ։ Հիմա այնտեղ բանա անասունի նկարատված, այստեղ կովեր են գնում։ Այստեղ բնակ գոտի ես մոտենում, 60-ից ավել չի կարելի վարել։ Այստեղ ճանապարհը շինարարությունն է գնում, նշանադրված 30։ Գիտեք, նման ոչ մի նշան այս ամբողջ ճանապարհների մեջ չկան։ Եվ այս բոլոր ինքնաթիռերը ինչ որ տեսնում եք, այսպես խուճուճիկ վիճակում, բոլորը կառավարում են դիսպեչերներով։ Բոլորը կառավարում են դիսպեչերներով։ Քո դիսպեչերը Սուրբ Հոգին է։ Երբ որ դու դադարում ես լսել Սուրբ Հոգուն, պատկերացեք օրինակ հիմա այս նավը, այս օթանավը, այսինքն ինքնաթիռը ու այս մյուսը կորցրել են իրանց ուղեցիրը, գալիս են ու բախվում են իրար, ու բոլորը նույն կարգավիճակում են դառնում։ Գիտեք, սա այնքան կարևոր է, որ դու հասկանաս, ելի եկեղեցիկ ամեն մարդիկ ովքեր մեզ կլսեն, եւ որ դու կորցրել ես Սուրբ Հոգու ձայնը, եւ որ դադարել է Տերը քո հետ խոսել, քեզ հարկադիր վայրեջք կա պետք, քեզ իր հետ առանձնանալ է պետք, քեզ իր երեսը փնտրել է պետք, քեզ երկնքի դուռը թակել է պետք, Տեր խոսա իմ հետ հասկանամ, հետո ինչ եմ անելու։ Այլապես քո ինքնաթիռը վտանգված է, դու բախվելու ես, քո վարելիքը վերջանալու է, դու ազատ անկում ես կատարելու,
Նայեք, երբ որ մենք չենք լսում Աստծո ձայնը, երբ որ դու չես լսում Սուրբ Հոգու ձայնը, երբ որ դու իր ներկայությունը կորցրել ես, դու նման ես մի օթաչուին, որը որ կորցրել իր կապը դիսպեչերի հետ, եւ ինքը չգիտի հետո ինչ պետք է անի։ Ինքը չգիտի ինչքան պետք է իջնի, ինչքան պետք է բարձրանա։ Դիսպեչերը կապ է տալիս, ինքը չի պատասխանում։ Ավտոպիլոտն էլ օրինակ հիմար չի աշխատում, փչացել է, որտեղ դու օրերով, ամիսներով շփում չունես Տիրոջ խոսքի հետ։ Եվ հավատացեք, քո ինքնաթիռը բախման է ենթարկվելու։ Եվ դա շատ ցավոտ է լինում։ Դրա համար քեզ հարկադիր վայրեջք կա պետք, առանձնանալ Աստծո հետ, փնտրել իր երեսը։ Եվ որ առավոտը արտանում ես, մի վազի սուրճից, չգիտեմ, բաժակի ու մեկ էլ հեռախոսիդ համացանցում տենաս ինչ կա։ Վազի քո ավտոպիլոտի մոտ, հա։ Հարաբերական եմ ասում։ Վերցրի Աստվածաշունչը կարդա, Տեր, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Ասում է, հիշիր, որտեղից ընկար, ապաշխարի, հիշի որտեղից ընկար։ Հիշի վերջի անգամ Տերը քեզ ինչ ասել ու չես արել։ Հետ վերադարձի գնա տեղ, խոնարհվի ապաշխարի ու սկսի առաջվա գործերը տանել։ Առաջվա մի գուցե մեկ ասի եղբայր, ես նոր եմ ապաշխարել, նոր եմ եկեղեցի, առաջվա գործերս մեղավոր էին։ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը սեր մարդկանց մասին, ովքեր որ վարված էին Աստծով, ծառայում էին, վազում էին ու հիմա տանը նստած, մենակ գիտեք ինչ անում, բոլորին քննադատում են։ Գիտեք երբ է նաև հարկադիր իրավիճակում վայրեջք կատարվում, երբ որ տերոր կա ինքնաթիռի մեջ, ստիպում են օթաչուին, որ ինքը վայրեջք կատարի։ Գիտես, երբեմն մարդիկ կենտրոնանում են իրենց վրա։ Եվ որ դու սկսում ես կենտրոնանալ քո վրա, ոչ թե Տիրոջ վրա, քո ինքնաթիռը բախման է ենթարկվելու։ Հիմա նայեք, այս մի ինքնաթիռը, ես չգիտեմ, Սիդնեյ է գրած այստեղ։ Այստեղից ինքը թռչում, գալիս իր ուղեցիրը, գնում է, չգիտեմ որտեղ։ Այստեղով տեսեք ինչքան խաչմերուկներ կան, որոնք որ ինքնաթիռները իրար խաչվում են։ Եթե որևիցե օտաչու, պատկերացեք օրինակ համար, այս 1, 2, 3, 4, 5 օրինակ համար օտաչուները ոչ մեկը չի լսում դիսպետչերին։ Ինչ եք մտածում։ Բախում ասեմ ձեզ անխուսափելի է լինելու։ Հիմա պատկերացեք սել եկեղեցի ամեն մեկը դուք լսում եք Սուրբ Հոգուն։ Հավատացեք, երբեք վայրեջք անկում չեք ունենա դուք։ Ես մեկ անգամ մի ֆիլմ էի նայում, եւ գիտեք այդ ֆիլմի մեջ դիսպետչերը իրենց հաշվարկածից անկանոն մի բան արեց։ Մեկին իրավունք տվեց թռիչք ուղում բարձրանալու, այն մյուսին ասեց վայրեջք կկատարի։ Եվ գիտեք, ուղևորները այդ պատուհաններից տեսնում էին ոնց են իրենք իջնում ինքնաթիռի վրա, այս մյուս ինքնաթիռի ուղևորները, իհարկե ֆիլմ էր, ուղևորները տեսնում են իրենք ու սենց բոլոր այսպես ձգվել են, որ սա վերջ պայթեցինք։ Եվ սենց մետրերով ինքնաթիռները իրարից անցան։ Հիմա նայեք, այնքան կարևոր է դիսպետչերը ինքնաթիռի համար։ Այնքան կարևոր է դիսպետչերը օթաչուի եւ անձնակազմի համար, որտեղ ինքը քո ամբողջ ճանապարհի ուղեցույցն է։ Քեզ ցույց է տալիս, քեզ ասում է ոնց գնաս, ուր գնաս։ Հիմա նայեք, Սուրբ Հոգին մեր դիսպետչերն է։ Ամեն ժամանակ, երբ որ դու սկսում ես լսել Սուրբ Հոգու ձայնը, ինքը քեզ ասում է ինչ անես, ոնց անես։ Գնաս հարևանի տուն, թե չգնաս։ Գնաս բանկից վարկ վերցնես, թե չվերցնես։ Մեկին պարտքով գումար տաս, թե չտաս։ Ու գիտես, երբ որ դու սկսում ես շարժվել Սուրբ Հոգով, հավատացեք, քո ինքնաթիռը ապահով վայրեջք է կատարելու եւ ոչ մեկին ոչ մի վնաս չի լինելու։ Երբ է հարկադիր վայրեջք կատարում, երբ որ վառելիքը վերջացել է, երբ որ քո ներսում հոգեվոր կյանքդ գնալով մեռնում է, քո վառելիքը վերջանում է, ժամանակն է, որ դու իջնես, ժամանակն է առանձնանաս Աստծո հետ, ժամանակն է վերցնես ծոմեր, աղոթներ, ժամանակն է, որ ավելի շատ ժամանակ անցկացնես Տիրոջ խոսքի հետ։ Գիտեք, դուք որ մեզ լսում եք, նույն բանը ձեզ է վերաբերվում։ Ժամանակն է դուք առանձնանաք Աստծո հետ, փնտրեք Սուրբ Հոգու երեսը, որպես դիսպետչեր ինքը սկսի ձեզ առաջնորդել։ Գիտեք, այդ դեպքում դուք ապահով կլինեք,
բոլոր իրավիճակներում ապահով կլինեք։ Որովհետև ձեր ինքնաթիռը ապահով տեղ կհասնի։ Քանիստ եք թռել ինքնաթիռով։ Ուզում եմ ձեր ձեռքերը տեսնել։ Վաու, փառք Աստծուն, բավական մարդիկ թռել են։ Գիտեք, շատ անգամ երբ որ վայրեջք կա կատարում, բոլոր ուղեկցորդները սկսում են ծափարել։ Ապահով տեղ հասանք, վերջ։ Հավատացեք, երբ որ դուք լսեք Սուրբ Հոգու ձայնը ու սկսեք հետևել Սուրբ Հոգուն, հավատացեք ամենաթանկ բանը դա իր ներկայությունն է։ Իսկ շատ անգամ քրիստոնյաներին չեն անում, միացնում են ավտոպիլոտը ու մոռանում են։ Ոչ լսում են դիսպեչերին, ոչ հետևում են դիսպեչերին։ Եկեք անջատեք ձեր ավտոպիլոտները։ Եկեք սկսեք հետևել Սուրբ Հոգուն։ Եկեք գիտեք փնտրեք Սուրբ Հոգու ներկայությունը։ Գուցե մեկ ասի, Հովիվ ջան, դες աղոթում եմ իր ներկայությունը կամ գալիս է կամ չի գալիս։ Հարց տուր քեզ, ո՞նց ես աղոթում։ Իրականում պարտականություն որպես թե դուրդ փակում ես, ուզում եմ մի ժամ տևի, 2 ժամ տևի, միջև չգաս, ես դուրս չեմ գալիս սենակից։ Բա Հովիվ ջան, բան տան գործերը։ Մի ժամ շուտ արթնացի։ Մի ժամ շուտ եմ արթնանում, մի ժամ ավելի շուտ արթնացի, ու այդ մի ժամը նվիր իրան։ Ու հավատացեք ինքը կգա, հավատացեք ինքը կգա ու ձեր հետ կխոսա, հավատացեք ինքը կգա ու կասի այն, ինչի կարիքը որ դու ունես։ Գիտեք, շատ անգամ դիսպեչերները խոսում են օտաչուի հետ ինքը ոնց վարվի, ընդհանուր ուղղությունները փոխում են, բարձրացնում են, իջացնում են։ Եթե մի հատված էլ կապը կորում է, մասնագետները այդ ուսումնասիրում են ինչի այդ հատվածում կապը կորում։ Գուցե ճանապարհը փոխեն, որ այդ հատվածում կապը չկորի։ Գիտեք, այնքան կարևոր է քո Սուրբ Հոգու կապը։ Եթե չկա այդ կապ, ավելավ հարկադիր վայրեջք կատարես։ Իջնես, ասես գես Տեր, ուզում եմ քո հետ առանձնանամ։ Ուզում եմ ուղղակի քո հետ միած շփվեմ։ Գիտեք, շատ անգամ մարդիկ ոնց են վարվում։ Դες եկեղեցի եմ գալիս երիկա։ Եկեղեցի գալով հավատացեք քո կյանքի ընթացքը մենակ եկեղեցի գալով։ Ուղղակի գալ գնալով ոչ մի բան չի կարա փոխվի։ Եթե դու չունենաս քո ու Սուրբ Հոգու առանձին հաղորդակցությունը, որ դու սկսես լսել իր ձայնը։ Հավատացեք այդ դեպքում Սուրբ Հոգին ձեր հետ այնպիսի բաների մասին խոսի, ու այնպիսի հայտնություններ դուք կստանաք, որ ձեր համար իրականում կլինի վաու։ Նայեք ինչա կատարվում։ Սաղմոս 51-րդ Սաղմոսի մեջ նայեք ինչ ասում Դավիթը։ Նայեք ինչա գրում Սաղմոս 2 51-11 Ինձ երեսիթդ մի գցիր ու քո Սուրբ Հոգին ինձանից մի վերցրա քո փրկությանը ցնծությունը ինձի վերադարձրա ու ազնիվ հոգի թող հաստատվի իմ ներսում Ինչ եք մտածում, եթե դա կարևոր չէր Դավիթը այդպիսի բան կգրեր, բայց գիտեք Դավիթը Սաղմոսը երբ է գրել։ Եվ որ ինքը անկում ապրեց։ Եվ որ ինքը անկում ապրեց։ Հասկացա, որ անկումից հետո հոգին կարա գնա իրանից։ Ասես գիտես ինչ ուզում ես արա, բայց քո հոգին ինձանից վեր մի առ։ Սելի եկեղեցի կամ այն մարդիկ, ովքեր մեզ կլսեք համացանցերում, այնքան կարևոր է, որ դուք Սուրբ Հոգու հետ սերտ, ջերմ կապ ունենաք։ Հավատացեք այդ դեպքում դուք ապահով կլինեք ամեն բանի մեջ։ Սա այնքան կարևոր է, որ ես ու դու հասկանանք։ Գուցե մեկ ասի, Հովիվ ջան, ես տարիքով մարդ եմ, եկեղեցի գալիս եմ, հələ լավ է, փառք Աստծուն քո համար, որ գալիս ես։ Բայց երբ որ դու սկսես Աստծո հետ հաղորդակցվել, Սուրբ Հոգու ձայնը լսել ու քայլել Սուրբ Հոգու հետ, հավատա քո կյանքի մեջ այնքան նոր բաներ կսկսվեն։ Երբեք չես զգա, որ դու 70 անց կին ես, կամ եղբայր ես, կամ չգիտեմ, ինչ որ խնդիրներ կան, որտեղ Սուրբ Հոգուն ամեն ինչի մեջ քեզ կխոսի ու կասի։ Ու այնքան հեշտ կլինի քեզ։ Այնքան հեշտ կլինի քո օթանավը, հա, քո ինքնաթիռը ճիշտ կառավարել։ Եվ գուցե ասես ո՞նց է լինում, որ դու ոչ մի անգամ չես բախվում։ Ես ունեմ իմ դիսպեչերը, որը որ իմ հետ խոսում է։ Հիմա ուղղությունդ վերցնում ես ձախ։ Բայց ես հաչ էի ուզում գնալ։ Հիմա վերցնում ես ձախ։ Կարդացեք Գործք առաքելոցը։ Պողոս ասա էր ուզում գնալ, խոսքը տեսիլքի մեջ տեսա մի մակեդոնացի ասում մեր մոտ արի։
Առավոտել ասես գնում ենք Մակեդոնիա, այ Պողոս մենք ուրիշ տեղ ենք գնում։ Հիմա գնում ենք Մակեդոնիա։ Դիսպեչեր ասում է Մակեդոնիա պիտի թեքվեք։ Այնտեղ բանա, փոթորիկա։ Այնտեղ գնացիք խորտակվելու եք։ Հիմա այս կողմ եք թեքվում։ Հիմա գնում ենք ստեղ։ Մեկը աղոթքի մեջ էր, ու տեսավ։ Կենթանիներ սենց սավանի մեջ իջած, ասում է հելյուկ էր։ Ասում է, բայց ես բան երբեք չեմ արել, ես այդ անասունները երբեք պիղծ անասունները չեմ կերել։ Ասում են ինչ որ ես մաքրել եմ պիղծ մի համարի, վեր կաց։ Ուղղությունը փոխվեց։ Գնաց հեթանոսներին Պետրոսը։ Սա այնքան կարևոր է սիրելի եկեղեցի, որ մենք հասկանանք։ Իրոք մենք ուզում ենք Սուրբ Հոգուն։ Թե ուղղակի գիտեք ինչ կա, մարդուն այնքան հեշտ է։ Կերպարանք ընդունել քրիստոնյայի, Պողոսը դրա մասին էլ է խոսում։ Ասում է ոմանք կերպարանքը ունեն, բայց զորությունը ուրացած են։ Հիմա նայեք, երբ որ ինքնաթիռի վառելիքը վերջանում է, միջև գետնին բախվել է ինքնաթիռը գնում է։ Երկրի ձգողության հաշվին ինքը գնում է։ Բայց ուշտը շուտ միտեղ բախվում է։ Շատ քրիստոնյաներ այդպես են անում, վերջում բախվում են, որտեղ իրենք կորցնում են իրենց դիսպեչերին։ Ես սենց եմ ուզում, ինձ սենց հարմար է։ Ինձ սենց ձեռատալ, ուզում եք, չէ, դու գիտեք։ Ես այսօր սենց եմ որոշել։ Բայց արդյոք հարցրել ես Աստծուն։ Ես այսօր սենց եմ որոշել։ Արդյոք հարցրել ես Աստծուն, Տեր ասում է, այդ ուղղությամբ գնա։ Նայեք Գործք առաքելոցում հետաքրքիր մի պատմություն կա 21-րդ գլխի մեջ։ Ուզում եմ դա կարդամ։ Սիրելի եկեղեցի, ամեն մարդիկ ովքեր որ մեզ նայում եք, այնքան կարևոր է որ դու հասկանաս ինչ ես անում դու։ Գտել հավատալ ուղղակի Աստծուն ուրիշ բան է, իրականում Աստծո ձայնը լսել ու իրան հետևել դա բոլորովին ուրիշ բան է։ Դա նշանակում է կենդանի շփում։ Գործք առաքելոց 21-րդ գլուխ 10 խոսքից եմ ուզում կարդալ։ Ասում այնտեղ բավական մնացին, այն ժամանակ Հրեաստանից մի մարգարե հասավ Ագաբոս անունով, երբ մեզ եկավ Պողոսի գոտին առնելով իր ձեռքերն ու ոտքերը կապեց եւ ասեց. այսպես է ասում Սուրբ Հոգին, այն մարդը, որ ունի այս գոտին, այսպես պիտի կապեն հրեաները Երուսաղեմի մեջ ու հեթանոսներին պիտի մատնեն։ Երբ սա լսեցինք, աղաչեցինք մենք էլ, տեղացիներն էլ, որ Երուսաղեմ չհելնի, իսկ Պողոսը պատասխան տվեց. Ինչ եք անում, ինչ եք լացում իմ սիրտս ճմլում եք, որովհետև ես ոչ միայն Երուսաղեմի մեջ կապվելու, ապա նաև մեռնելու էլ պատրաստ եմ Տեր Հիսուսի անվան համար։ Երբ ինքը մտիկ չարեց, լուր մնացին ու ասեցին. Տիրոջ կամքը թող լինի։ Նայեք։ Գիտեք ինչ ամենահետաքրքիրը, որ գալիս են ու ասում են Սուրբ Հոգին սենց է ասում։ Ասում ես համաձայն եմ դրան։ Բայց մյուսները համոզում են, չէ, մի գնա, վտանգ կա։ Ասում ինչ եք իմ սիրտը կոտրում։ Գիտես կարող ասել, դեսքան մարդ ասես մի գնես, էլ չեմ գնում։ Տեր ջան, դե տեսար էլի։ Կնիկս, երեխեքս, մարդս, ասեցին մի գնես, էլ դրա համար ստիպված չեմ գնում։ Գիտեք, այնքան է եղել, որ ինձ դեմ են կացել։ Մի գնա Արագածավան։ Մի գնա Արագածավան։ Ասել եմ դուք երկու տարբերակ ունեք, կամ իմ հետ գալու եք, կամ դուք մնալու եք, ես գնալու եմ։ Որտեվ որ Տերն է ինձ բերել այստեղ։ Ես լսել եմ իրան։ Երբ որ իմ ինքնաթիռը շարժվել էր, օդի մեջ էր, դիսպեչերը կաման տվեց, ասեց դե չկա, հիմա ուղղությունդ վերցնում ես։ Հարավ, արևմուտք, հա, Արագածավանը։ Հյուսիս արևմուտք։ Ինձ հուշում են ասում են հյուսիս արևմուտք։ Հիմա ինքնաթիռի ուղղությունը գնում է դեպի հյուսիս արևմուտք։ Այստեղ հետո բան եղավ, այդ թրիշկուղին պատրաստվեց։ Հիմա պետք է քո ինքնաթիռը վայրեջ կատարի Արագածավան համայնքում։ Իջնում ես ինքնաթիռից դուրս ես գալիս, ես ուր եմ եկել։ Բայց ասում ես Տեր, եթե դու ուզում ես, որ ես այստեղ վայրեջ կատարեմ, ես այստեղ վայրեջ կկատարեմ։ Պողոս ասում է, ինչի եք իմ սիրտը ճմլում։ Գիտեք ինչքան մարդիկ են ճմլում, մենք էլ ենք քո հետ գալիս Արագածավան, ասի ոչ միտեղ չէ գալի, մնում եք բոլորդ աշտարակում։
Ինձ դիսպեչերը հրանգել է, որ ես այստեղ պետք է վայրեջք կատարեմ, ես այստեղ վայրեջք եմ կատարում, վերջ։ Գիտեք հիմա ինչն է հետաքրքիր։ Որը որ դիսպեչերը նորից հրաման տա, հիմա ժամանակն է ինքնաթիռը շարժիչները աշխատանքի գցի, հիմա շարժվում ենք իրար հետ։ Շարժիչի ինքնաթիռի շարժիչները աշխատանքի է գցվելու, ու ինքը նորից սկսելու է թռիչք ուղու վրա բարձրանալ, եւ որտեղ որ դիսպեչերը ասել ընդեղ է վայրեջք կատարելու։ Սա այնքան կարևոր է, որ դու հասկանաս։ Դու պետք է ինչ-որ ժամանակ առանձնանաս Տիրոջ հետ։ Դա իմ գործերը։ Դա քո որոշումն է։ Կարող ես 1 օր, 2 օր զոհաբերել քո բոլոր գործերը ու առանձնանալ Տիրոջ հետ։ Տեր ուզում եմ խոսաս իմ հետ։ Բայց ինձ գործից դուրս կհանեն։ Դա արդեն քո որոշումն է դառնում։ Առանձնանաս Տիրոջ հետ, Տեր ուզում եմ խոսես իմ հետ։ Անջատես քո բջջային հեռախոսը, անջատես քո բոլոր սոցցանցերը։ Ու սկսես իր հետ առանձնանալ ու խոսել իր հետ։ Տեր խոսա, ուզում եմ քո ձայնը լսեմ։ Ուզում եմ հասկանամ հիմա իմ թռիչք ուղին ուրա գնում։ Ես հիմա ինչ ծառայություն պիտի անեմ։ Մենակ եկեղեցի հաճախող չեմ ուզում դառնալ, ուզում եմ քեզ ծառայել։ Պողոս ասաց ինչ եք անում, ինչ եք իմ սիրտը ճմլում, ես պատրաստ եմ Տիրոջ համար։ Ու դիսպեչերը քեզ հետ խոսում ասում է, գիտես չկա, քեզ նեղություններ են սպասվում։ Գիտեք, ես մի քանի օր առաջ էր, թե շաբաթ էր, չեմ էլ հիշում։ Ես կնոջս խնդրեցի, ասի գտի իմ հին հեռախոսը։ Որտեղ 19 թվին մի աստծոմարդ մարգարեացել էր ինձ համար։ Ու գիտեք, այդ մարգարեության մեջ ինքը խոսում է, դու դժվարություններ ես ունենալու, կրակի մեջով ես անցնելու։ Գիտեք, իմ դիսպեչերը ինձ ուղղորդում էր, որ ես ինչի մեջով եմ անցնելու։ Ես չգիտեի 20 թվին ես ինչի եմ բախվելու։ Բայց իմ դիսպեչերը գիտեր, որ իմ ինքնաթիռը երբ որ գնում է, հայերեն ես չգիտեմ դա ոնց է, տուրբուլենտ են ասում։ Ինքնաթիռը սկսում է տատանվել, այդ պահին բոլոր լույսերը միանում անջատվում են, բոլորն ասում են ամբարագոտիները կապեք, տեղներից չշարժվեք, ուղղեք ձեր նստարանները, որտեղ անցնում ենք տուրբուլենտ այդ հատվածում, որը որ վտանգ է բերում ինքնաթիռին։ Կարա տուրբուլենտ ավելի սարսափելի եւ ինքնաթիռը վնասվի։ Ես չգիտեմ որ 20 թվին տուրբուլենտի եմ ենթարկվելու, բայց 19 թվին իմ դիսպեչերը ասում էր դու անցնելու ես սրա մեջով։ Սրա մեջով ես անցնելու։ Սելի եկեղեցիք ամեն մարդիկ ովքեր որ մեզ կնայեք, հավատացեք, ժամանակ է գալիս, որ դու պետք է նաև հարկադիր վայրեջք կատարես, որպեսզի լիցքավորվես։ Լինում է ժամանակ, որ ինքնաթիռները վայրեջք են կատարում մի օդակայանում, որպեսզի վառելիքը վերցնեն, նորից շարժվում են։ Ոչ մի ուղևոր չի իջնում ինքնաթիռից։ Բոլորը սպասում են, լիցքավորում են ինքնաթիռը, նորից շարունակում են, որտեղ վառելիքի սակավություն կար այդ հեռավոր ճանապարհի համար։ Սելի ժամանակ է գալիս, որ դու պետք է վայրեջք կատարես, լիցքավորվելու համար։ Գիտես այդ մարգարեության մեջ էլի բան կար, որ դու պետք է այսպես վարվես, այսպես լինես։ Ես ես վերջերս նորից լսում ասում եմ Տեր, առաջի բաժնով անցա, տուրբուլենտով անցա։ Գիտեք, երբ որ ֆիլմերը նայում ես, մեկ-մեկ լինում է, որ շարժիչը վառվում է, տեսնում ես սենց թռչունների երամը մեկ էլ սենց մտնում է շարժիչի մեջ, բայց լավ օդաչուն դիսպեչեր հետ աշխատելով տեղ են գտնում, վայրեջք են, թեկուզ գուցե մի քիչ վնասվում է ինքնաթիռը, բայց անձնակազմը փրկվում է, վայրեջք են կատարում։ Երբեմն լինում է, որ կատաստրոֆա է լինում։ Բայց գիտես մի բան կարող եմ ասել։ Աստված քեզ չի կանչել կատաստրոֆա լինելու քո կյանքը։ Աստված քեզ կանչել է, որպեսզի դու քո թռիչք ուղուց երբ որ բարձրանում ես, գնաս քո հասնես ժամը այն նշակետին, որտեղ որ Աստված ուզում է։ Դա գիտեք երբ ալնում, երբ որ դու փնտրում ես Աստծո երեսը։ Երբ որ ասում ես Տեր, ինչ ես ուզում, խոսա իմ հետ, ես ինչ պիտի անեմ։ Ինչ պետք է անեմ։ Ու հանկարծ Տերը օրինակի համար քեզ հետ խոսում է, վեր կաց գնա Վարդուշենց տուն։ Ու դու վեր ես գնում ես Վարդուշենց տուն, ասում ես
Տեր ինչ պիտի անեմ, ասում գնա քեզ կասեմ ինչ պիտի անես։ Բայց միջև այդ Վարդուշ աղոթում ես մեր Տեր, եթե դու ինձ սիրում ես, մեկին ուղարկիկ թողա հիմա մեր տուն։ Ու դու լսում ես քո դիսպեչերի ձայնը։ Ու գնում ես Վարդուշես տուն։ Հենց դուրը Վարդուշը բացում է, գրկում է քեզ ու սկսում է լացել, ասում իրականում Տերը կենթանի է։ Ասում ես, բայց ի՞նչ ա եղել։ Ասում ես քիչ առաջ աղոթում ես մեր Տեր, եթե դու ինձ սիրում ես, մեկին ուղարկի գամերտում ենք իրար հետ սուրճ խմենք կամ քո մասին խոսենք։ Ու դու հասկացար, որ քո դիսպեչերը, քո ինքնաթիռը ուղղում է մի ուրիշ տեղ, որտեղ որ կյանքա փրկվում։ Ամեն ամեն։ Սա այնքան կարևոր է, որ դուք հասկանաք, սել եկեղեցի, ամեն մարդիկ ովքեր ում ես լսում եք։ Մենք գիտեք ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք բոլոր մեր ռադարները անջատել։ Գիտեք, սա երկրի վրա չի, որ դու տեսնում ես ճանապարհը։ Նշանները դրած է, հիմա ձախ։ Գիտեք, շատ անգամ հիմա առավելևս է ժամանակահատվածում ընդհուպ կարող ես առանց GPS-ի, հա, մեքենա վարելով գտնել ինչ-որ մի քաղաք կամ գյուղ, որովհետև ամեն ճանապարհի վրա գրած է։ Մենք անցած տարի երբ որ ծով էինք գնում, չկարողացանք քարտ ճարենք։ Ոնց որ հովը մեկ անգամ ասեց «Едем с 0, едем по прибору»։ Գիտես նայում ենք, հա, գրած է 50 կիլոմետրից օրինակ հիմա Քութայիսի։ Գնում ենք, հետո դարձավ 30, հետո 20, ասանք Քութայիսի։ Հիմա ստեղից այսքան կիլոմետր է ու գնում ենք։ Ճիշտ է, երկու տեղ շփոթվեցինք Պետք է փոթի գնային, գնացինք ուրիշ տեղ։ Այսինքն փոթի ճանապարհով պետք է գնայինք, որ հետո թեքվեի։ Ճիշտ է, բայց հետո հարցնելով նորից հետ եկանք, երկու տեղը լավ խախտում արեցինք, դրանց парք ասում պրծանք։ Հա, որովհետև այդ ճանապարհի վրա հետ ընթաց գնալը բավական վտանգավոր էր, բայց մենք ստիպված գնացինք, որովհետև կամ էլ չգիտեմ, տասնյակ չեկավ 100 կիլոմետր քշենք, նոր ինչ որտեղ շրջադարձի հնարավորություն ունենք։ Բայց հասանք տեղ, գտանք այդ տեղը, առավոտ այդ մարդիկ ելան տեսան իրանց տարածքի մեջ լիքը մարդիկ, մեկը, չգիտեմ, ինչ են ասում դրան, որ ծառից կախած է, գամակ, հա, գամակների վրա են, մեկը ավտոյի մեջ, ասած գնաց են, բայց գիտեք հասանք տեղ, ու անվնաս հասանք տեղ, Եվ որ դու լսում ես քո դիսպեչերին ինքը կարա քեզ անվնաս տեղ հասնի, կարևորը դու քո նշանակետին հասնես անվնաս։ Դա կարա մենակ Սուրբ Հոգին անի։ Այնքան կարևոր է Սուրբ Հոգու ներկայությունը։ Այնքան կարևոր է, որ թեկուզ քո դժվարության մեջ դու Սուրբ Հոգու ներկայության մեջ լինես։ Իր ներկայությունով գնաս։ Հովիվ ջան, լավ էլի գալիս են եկեղեցի երիքը էլի։ Դա քո որոշումն է։ Մի օր էլ հոգնելով չես գալու, բայց երբ որ դու սկսելու ես իրան լսել, դու սկսելու ես իր ձայնը լսել, սկսելու ես իրան հետևել, հավատացեք, սելի եկեղեցի ամեն մարդիկ ովքեր մեզ կլսեք, հավատացեք, ձեր թռիչքուղին ավելի ապով ու երկար է լինելու։ Եվ դուք չեք վնասվելու։ Խնդրեմ նորից այդ նկարը նա դրեք։ Տեսեք ինչքան ուղիներ կան։ Պարզապես հա մի հատ նկար է։ Դուք կարող եք համացանցում սրանից ավելի շատ նկարներ գտնել։ Եվ հիմա նայեք, տեղ կա, որ այսպես խաչվելով ոնց որ լինի, բոլորը տեղ խաչվում է։ Եթե այն հատկապես են վերևի դեղին կետում կամ այս հատվածում, եթե իրենք չլսեն դիսպեչերներին, հավատացեք, մեծ կատաստրոֆաներ է լինելու։ Որովհետև իրենք չեն կարող, օրինակ այս հատվածում այսքան ինքնաթիռ գնա, դա մեքենա չի, որ ամենաարագությունը ենթադրենք 100 կմ/ժ, որ արգելակելով մի կերպ փրկվելու է։ Բախումները մեծ է լինելու։ Մեկ, դու ես որոշում։ Եթե դու հիմա զգում ես, որ գիտես վառելիքիցը քիչ է մնացել, կամ քո դիսպեչերի ձայնը չես լսում, ես քեզ մի բան եմ կոչ անելու, վայրեժ կատարի։ Հայտնության երկրորդ գլխի մեջ ասում է հիշի, որտեղից ընկար։ Հիշի, գուցե աննազանդություն ես արել։ Գուցե Աստված քեզ ասել է օրինակի համար, կտանես Վարդուշին $100 փող, կտաս տայել ես 30 ես տվել։ Գիտեք մեր կյանքում այդպես եղավ մեկ օր։
Դա 99 թիվներ կամ 2000 չեմ հիշում, ավելի հստակ, ոնց որ 2000-ներ։ Մենք այդ ժամանակ հավաքվում էինք Երևանում, հիմա չկա, մեր սերունդը գիտի, բայց այս նոր սերունդը չգիտի, դա կուկուրուզ ենք ասում։ Այդտեղ էինք հավաքվում եկեղեցին եւ մի անձնավորություն կար, որը որ CNN-ի հեռուստակայանի պատասխանատուն էր, եւ մեր հովին ասեց, որ դուք պետք ավելի լավ տեսախցիկներ գնեք, որպեսզի ձեր հեռարձակումները ես կարողանամ այդ սպուտնիկային եթերներով հեռարձակեմ։ Եվ ասեց եկեք զոհաբերություն հավաքենք։ Ես մեքենաս վաճառել էի եւ ասեց ովքեր որ հիմա կարող նաեւ խոստում գրեն ու մեկ էլ սրտումս զգում եմ իմ դիսպեչերը ասում $100 գրի։ Այն ժամանակ այդ մեքենաս վաճառել էի $1000-ով, $100 դա բավական գումար էր մեզ համար նաեւ Վարշավայում էինք ապրում $100-ին կարենք 5-ով ոտից գլուխ հագնվեինք էլ այն ժամանակ։ Ես վերցեցի $50 գրի։ Ու եկել եմ տուն, գրոսում լսի սենց մենք հիմա նոր TV պիտի ունենանք բան, ասում ես դրա մեջ բաժին ունեմ։ Ասի ես խոստումունք եմ գրել, մեկ է սենց արեց $100, որ սենց զանում է, ասում ես մեկը չես պրծնում էլի, դիսպեչերը մեկը ասում է ինչ որ դու պետք է անես։ Ասի իրականում ես հիմա ապաշխարում է, որովհետև 50 եմ գրել, ես հասկացա, որ Տերը ասում է, որ մենք $100 պիտի զոհաբերենք։ Եվ այդ մարդը առաջին ինքն էր $500 զոհաբերել։ Մենք $100 զոհաբերեցինք ու այդպես հավաքվեց այդ գումար առաջի տեսախցիկները գնվեց Երևանում եւ CNN-ով սկսեց հեռարձակումները լինել։ Ասես ուզում եմ դրա մեջ բաժին ունենամ։ Եվ կնոջս հետ մենք վերցեցինք այդ $100 սիրումի ծրարի մեջ դրինք, երկուսով գնացինք Երևան մեր շենքում այդ քարտուղարությունում, հաշվապահությունում, ասինք մենք խոստումունք ունենք։ Տվեք մեր խոստումունքի գրած թուղթը հետ, մենք $50 ենք գրել, բայց մենք 100 ենք զոհաբերել, որովհետեւ Տերը այդքան է ուզում։ Այնքան կարևոր է լսես Սուրբ Հոգու ձայնը։ Այնքան կարևոր է լսես։ Գուցե զոհաբերության ժամանակ Սուրբ Հոգին խոսում ասում է գիտես չկա։ Այն ճռճռան 5000-ոցը զոհաբերի, ոչ թե ճմրթած 500 դրամանոցը։ Գիտես կհնազանդվի իրան։ Քո դիսպեչերը գիտի ինչ անում։ Ու գիտեք, դրանց դու մեսուկինս ոտքով ենք մեքենա չունենք, վաճառել ենք մեքենա։ Ուրախ զվարթուն ենք եկել, որովհետև լսել ենք Աստծուն։ Ու գիտեք մենք օրինված ենք եղել։ Մենք մեր բոլոր ժամանակներում, բացի մեր տղայի դեպքից, որ չենք հասկացել, միջև մեր չենք հասկանում, դեռ Տերը չի խոսել ինչի համար դա այդպես եղավ, որ ինքը պատերազմում ընկավ, մենք բոլոր սֆերաներում օրտնված ենք եղել։ Ինչ ուզել ենք Տերը մեզ տվել է։ Որտեղ մենք լսել ենք իրեն։ Այնքան եղել Տերը ասել էս բանը սենց արել ենք, իրան օրհնել ենք, առանց երկար բարակ մտածելու, ասել է սահանում ենք։ Հենց երկար բարակ սկսում ես մտածել, կասկածում ես դիսպեչերը ճիշտ էր ասում թե չէ։ Գիտես, երբ որ դու սկսում ես Սուրբ Հոգու ձայնը լսել, էլ երկար բարակ չես մտածում։ Պողոս ասեց. «Ինչի եք իմ սիրտը թուլացնում»։ Ասում է լավ, ձեները կտրին, ասեն Տիրոջ կամքը լինի։ Եթե մի քիչ խոսեին, գուցե Պողոսի սիրտը կարողանային թուլացնեին, ու Պողոսը չգնար Երուսաղեմ։ Սելիս քեզ պետք է վայրեջք կատարել ժամանակ առ ժամանակ։ Գիտեք, ինքնաթիռները վայրեջքից հետո, երբ որ մի կանետ ոնց որ գալիս են վայրեջք են կատարում, ժամանակ առ ժամանակ մասնագետները գիտեք ամբողջը հայերեն չգիտեմ ոնց է դիագնոստիկա են անում, այսպես ասեմ։ Արգելակման համակարգը, շարժիչները, վառելիքը, այս մեկը, այն մեկը, այն մեկը, այն մեկը։ Գիտես, ժամանակ առ ժամանակ դու պետք է գնաս դիագնոստիկայի։ Դու պետք է գնաս Աստծո առաջ ընկնես, ասես Տեր, խնդրում ինձ մի հատ դիագնոստիկա արա։ Դավիթ ասում է Տեր, քննիր իմ սիրտը, այն խորը տեղերը, ինձ մի հատ դիագնոստիկա արա։ Կարող է շարժիչից սկսել է յուղ կաթալ։ Այս հերու ճանապարհի վրա յուղը հոսելու է, եւ իմ շարժիչը խափանվելու է, այստեղ չեմ հասնելու։ Գիտեք, ուզում եմ 10 տոնանոց մեծ տարա լինի, եթե կաթիլ ջուրը սկսես կաթալ, X ժամանակ հետո վերջանալու է։ Գուցե ինչ-որ ժամանակ քո, չգիտեմ, շարժիչիդ հեղուկն է հոսում։ Ու նորից կվնասվել է քո շարժը, դու տեղ չես հասնելու։ Կարիք ունես գնալու Տիրոջ ձեռների մեջ։ Տեր եկել է մի հատ ինձ ստուգի։ Գուցե ինչ-որ տեղս մի բան է ինչի։ Օգնիր ինձ, ես ուզում եմ ապաշխարել, որտեվ կարդացինք հայտնության գրքում ասում է հիշիր,
Գիտես, գուցե մի հատ արտահայտություն, որը որ արել ես, դրա պատճառով վայր ես ընկել։ Էլ չեմ գնա եկեղեցի։ Ու դևը սկսել է վրետ աշխատել։ Լավ կլինի ապաշխարես։ Ասես ավելի շատ եմ գնալու, ավելի շատ եմ ծառայելու, ավելի եմ որ շաբաթը մի օր է գնում, հիմա շաբաթը 5 օր էլ կգնամ։ Քո ինա դու դև։ Մենք ասում ենք, բա իմ տան գործերն ով պետք է անի։ Դու ով։ Մենք ո՞նց ենք մենք տար գործերն անում շաբաթվա կեսնել ստեր ենք։ Գիտեք, այնքան կարևոր է սա։ Սուրբ Հոգին մեր դիսպեչերն է։ Նա ամեն ժամանակ կարող է մեզ ուղեկցել, առաջնորդել, որ վթարի չենթարկվենք։ Երբ ես դու վթարի ենթարկվում, երբ որ չես լսում քո դիսպեչերին, երբ մենք շարժվում ենք հոգով, հավատացեք մեղքի համար տեղ չի մնում։ Եվ մի վտանգավոր բան էլ կա, որ մենք մտնում ենք ուրիշի տարածք։ Հարկադիր վայրեջքը ստիպում են։ Մեկ անգամ մի ֆիլմ էի նայում, մի երիտասարդ այդ հայերեն ոնց է, չգիտեմ, նռնակ, հա? Նռնակ, գրանատը։ Ձեռքը բռնած ստիպում էր օդաչուին, որ ինքը պետք է անցնի սահմանը։ Չթույլատրված սահմանը անցնելու դեպքում ռազմաբազայից բարձրանում են ինքնաթիռներ եւ գալիս են ստիպում են ինքնաթիռին, որ իշն այլապես կտարակացնեն օդի մեջ։ Հաճախ քիթդ մտցնում ես ուրիշի կյանքի մեջ։ Գիտես, դու մտնում ես մի հատ ուրիշի տարած, որտեղ որ չի կարելի։ Քեզ ստիպված իջացնելու են։ Դու ստիպված վայր ես ընկնելու։ Ապրի քո կյանքով։ Քիթդ մի մտցրա ուրիշների կյանքի մեջ։ Ուրիշի մարդը սենց արեց, ուրիշի կնիկը սենց արեց։ Այդ ոնց է ինքը հագնվում։ Մի մտցրա քիթդ ուրիշի տարած, քեզ ստիպելու են, որ դու վայրեջ կատարես։ Հետո այդ ինքը օտանավ, այսինքն այդ երբ որ նայում ես այդ ֆիլմերում, արգրավում են այդ ինքնաթիռը։ Այդ պետության հետ չեմ վերադարձնում, որովհետև անթույլատրել ինքը մտնում է ուրիշի տարածք։ Մի քանի շաբաթ առաջ Հովև Գորը խոսում էր մի բան, օտարը քոնը չի։ Մի մտի ուրիշի տարածք։ Դա քոնը չի։ Այդ ժամանակ էլ է ստիպում հարկադիր վայրեջ կատարելու։ Ապրի քո կյանքով։ Շատ մարդիկ կա եկեղեցու բոլորի կյանքով ապրում են, բաց իրանց կյանքից։ Գիտեն օրինակի համար Վալոդ այսօր ինչ հագավ, գիտեն Վարդուշի ինչ կերավ, գիտեն Վարդուշի ամուսինը իրեն ինչքան փող ուղարկեց, գիտեն ինքը ինչքան է փող ծախսում, ինչքան չի ծախսում, գիտեն օրինակի համար չգիտեն Վալոդը ուր գնաց հանգստանալու։ Քիք իմ համար աբսուրդ է, որ գյուղի կեսը գիտի, որ ժողովուրդը գնացել են ջերմուկ հանգստացել են։ Որտեղից։ Ինչ են մարդիկ գիտե խոտում ուրիշների կյանքի մեջ։ Ապրեք ձեր կյանքով։ Ձեր ուղեցերով։ Եվ որ դուք ձեր ուղեցերից դուրս եք գալի մտնում եք ուրիշինի մեջ, բախում անխուսափելի է լինում։ Հավատացեք, երբ որ դուք լսում եք Սուրբ Հոգին ուրիշ տարած չեք մտնում։ Դուք ուրիշի ընտանիք չեք մտնում։ Գիտեք, որևիցե մեկի ընտանիք ես չեմ մտնում, իչե որ ինչ չեն ասում։ Մենք sense խնդիրներ են, կարաք մեզ օգնեք։ Գիտեք, այսքան քուրիկներ կան նստակ կամ եղբայրներ, ոչ մեկը չի կարող ասել, որ գիտես չկա։ Հովին եկա մեր տուն ասեց, հելանեք տենամ ձեր ու մարդու մեջ ինչ կա չկա։ Այն մարդը ինձ ինչ կա չկա։ Դուք ձեր ընտանիքը։ Կասեք խնդիր ունենք, կարաք մեզ օգնեք։ Մաքսիմալ ինչքան հնարավոր է կօգնենք, չէ՞։ Ոչ մեկի ընտանիքի մեջ քիչ չեք խոթում։ Ինչ եք մեկի ընտանիքում քիչ խոթում ու տեսնեք, հələ տենանք այդ Վալոդը որտից այդ փողերը ճարեց, որ ավտո առավ։ Այն մարդ քեզ ինչ որտեղից։ Քեզ ինչ որտեղից։ Քիթը դեպ որ մտցնում ես ուրիշի տարածք, հարկադրաբար քեզ ստիպելու են, որ խոնարհվես։ Մի արա։ Լսի քո դիսպեչերին ու ճախրի։ Լսի քո դիսպեչերին ու գնանդեղ որտեղ որ ինքը քեզ տանում է։ Այդ դեպքում այս բոլոր ճանապարհները, գիտես ամեն մեկ ունի իր դիսպեչերը։ Այսօր ես խոսում եմ միազնավորության հետ, որպեսզի ավելի հստակ ու ճիշտ խոսեի։ Ասում եմ մեր երկրի դիսպեչերը, այդ ինքնաթիռի, այդ օթանավի դիսպեչերը, կարծես ամեն մեկի համար առանձին մեկը ղեկավարում է։
Ասում է որ հասնում է հարևանի սահմանին, ինքը տվյալները փոխանցում է, կոորդինատեն այնտեղ փոխվում է, հիմա օթաչուն լսում է այս մյուս երկրի դիսպեչերին։ Այս մյուս երկրից էլ անցավ մյուսին, ինքն այնտեղ կոորդինատը փոխում, տալիս են մյուս դիսպեչերին է։ Մինչև որ ինքը վայրեջք է կատարում։ Խնդրում եմ, հետևիր քո օթանավին։ Հետևիր քո ինքնաթիռին, հետևիր քո դիսպեչերին։ Ու հավատացեք, դուք չեք վնասվի։ Հավատացեք Սուրբ Հոգին քեզ կտանի։ Ինչ է նշանակում 50-60 տարեկան մարդը, ես հիասթափվեցի։ Ինչից։ Ինձ եկեղեցում լավ չնայեցին։ Դե բարև ձեզ էլի։ Մանկապարտեզը ինչա։ Գիտեք նշանակում այս մարդը իր դիսպեչերին չի լսում։ Ինքը կենտրոնացած է մենակ իր վրա, չկա ինձի նմանը, հենց ինձի նմանը ոչ մեկ չի գովում, ինքը հիասթափվում է։ Այնքան կարևոր է սա, որ դու հասկանաս։ Բոլորս կենտրոնանում ենք Հիսուսի վրա եւ լսում ենք մեր առաջնորդին, ինչպես Եբրայեցիս 12-ի մեջ է գրում, ասում է նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին Հիսուսին։ Երբ որ մենք նայում ենք մեր դիսպեչերին, ինքը ոնց է գնացե, ոնց է շարժվե, թղթերում ասում է Հիսուսը գնաց, որպեսզի օրինակ լինի մեր համար, իր ճանապարհը։ Եկեք վերցնենք մեր դիսպեչերի ճանապարհը ու գնանք։ Ամեն մեկից խելքին ինչ փչետի չանենք, այլ ընդհակառակ, Տեր ինչ ես ուզում որ անեմ։ Ու մեկ էլ ասում օրինակ իմ արտերը քեզ։ Նա բամբաներ կա ես, վերցնում ու գնում ես Արմանես տուն։ Բամբաներ կե վերցա գնա, հետո ինչ կլինքը գիտի։ Արմանել առօթելերը կնգան ասում են, այ կնիկ մի հատ կոնֆետ չկա, մի հատ կոֆե խմենք։ Կնգան ասում են, չէ, Արման ջան, չկա։ Մեկ էլ դուրը խփում ասում, մեկ էլ եմ ձեր տուն մի հատ կոֆե խմենք։ Մարդու կնիկ նայում են իրար։ Մի բան եմ ուզում վկայեմ։ Մի քանի շաբաթ առաջ իմ օգնական ասեց Հովիվ, Սարանը լավ չի աշխատում էլ, խնդիր ունենք, ասի ճիշտ ասած Ռուզան ջան, հիմա գումար չունենք, չեմ կարա Սարնարան գնեմ, կամ էլ ապարիկ վերցնենք քիչ-քիչ տանք, ու գիտեք իմ մտքից անցել էր, մոռացել էի, ու ինքը այդ առավոտը որոշում է այսպիսի մի բան, ասում է գնամ քուրիկներին հավաքեմ, սկսենք աղոթել, որ Տերը մեզ Սարնարան տա, դա չորեքշաբթի օրն է, Չորեքշաբթի օրվա կեսին ինձ զանգ է գալիս։ Անծանոթ համար, վերցնում ասում բարև ձեզ։ Մենք VLV առաքման բաժնից ենք, ասում հետո ինչ։ Ասում վաղը դուք տեղում կլինեք, ձեր ապրանքը առաքենք, ասում լսեք ես ոչ մի ապրանք չեմ առել։ Ինչ ապրանք, ինչ բան։ Ասում առաքում ունենք, ասում լսեք ես ոչ մի բան չեմ առել։ Ասում լավ, բայց ես հասցել չեմ, ասում լավ, որ հասցեով եք ուղարկելու։ Գիտեք ինչ ասեց։ Գյուղ Արագածավան, Մարշալ Բարրամի 75-15, ասի բա։ Ասեցի հաստատ մի բան են չի։ Չասեցին իմ տան հասցեն։ Ես էլ ոչ մի բան չեմ գնել։ Ասի լավ, գոնե կասեք, ինչ եք առաքելու։ Ասեց Սարնարան։ Ասի գոնե կասեք ով է, մեկ աբե տվեց։ Սանգեց էլ հետ չվեկալեցին։ Ասի լավ։ Սանգել եմ Ռուզան, ասում Ռուզան, դու վտանգավոր մարդ ես։ Ասում ով ջան, ինչ եմ արել։ Նոր առևտրից եկել եմ տուն, պիտի գնանք մկրտության։ Ասում եմ դու ինչ ուզում ես ելնում, դու ես քեզից արդեն քեզից կարելի է վախենալ։ Հովիվ ջան ասում ոչ մի բան չեմ արել, ինչ եմ արել։ Գոնե կասես ինչ է եղել։ Ասում եմ չգիտեմ, Սարնարանը ճամփին է, վաղը գալու է։ Մեկ էլ հեռախոսային մեջ մենակ ծվոց եմ լսում։ Գիտեք ամենահետաքրքիրը որն էր։ Որ ես նորից 5 շաբթի օրը զանգում եմ այդ համարին, ոչ մեկ չի պատասխանում։ Ասի աչքիս սև հումոր են արել։ Ասի լավ ինչ ելնում ալնի։ Չանցավ մի ժամ մեկ էլ մի հատ անցանոթ համարից նորից զանգ է գալի։ Ասում մենք VLV առաքման տղաներն ենք, արդեն տղա էր, մեկ աղջիկ էր։ Մի ժամից կլինենք ձեր գյուղում, տեղում կլինեք, ասեմ հայ աղբեր երեք վանից ենք ստեցած ենք սպասում, արեք տենակ ինչ եք բերում։ Ռուզան ասում ես կուզեմ 300 դրանոց էլ մի։ Եկան դռները բացին, նայում եմ ամենամեծ Սարան, ասում եմ աշկի սեսիալնելու մերը, ամենամեծը։
ասի կարող են իա մեր ասում հա հենց էդի է ձերը։ Հիմա իջացրեցին, բացեցին, ասենց երկու փեղ աղջիկները բանով կես տեն սկսեցին ուրախանալ։ Ասում էսի Աստծո հրաշքներ։ Հիմա եկել է ստորագրելու ժամանակը։ Այս տղան ծալում է թուղթը։ Որ չերևա ով է օրհնողը։ Ասի դե դու ստորագրեմ։ Ասես ծալում է, պահում ասում այ չեմ կարող տես դու ստորագրեմ։ Իմ երեխեքը սաղ տվայտվում են, ասեսով է։ Ես ասես բացի ու փագեցի ստորագրեցի տվեցի իրան ասում ախպեր խնդրում եմ ոչ մեկի չասեք։ Ասում չես ուզում ասեմ, բա մեր դոկումենտներն ուր է։ Այս սանարանի երաշխիքային կտրոնը էր մեկ ասում գնորդի մոտն ասում, բա գնորդը ո՞նց է մեզ փոխանցելու, որ մենք չիմանանք, որ ինքն է։ Եվ գիտես բոլորովին նոր։ Այդ մարդիկ մեր աչքի առաջ են ուպակով կեն բացել։ Ասեն 3 ժամ չմիացնեք, 3 ժամ հետո միացրել ենք։ Երբ պեղկանի մեծ, սենց շատ հավես սառնարան, որը որ դրված հիմա եկեղեցում, գիտեք Տերը հրաշք արեց։ Ամեն։ Տերը հրաշք արեց։ Այո, Փառք Հիսուսին։ Տերը հրաշք արեց։ Ու ասեմ ձեզ բավական է թանկանոց սառնարան է, էժան չի։ Որտեվ կտրոնի վրա որ գինը նայեցի, հասկացա, որ իրականում Աստված յուրահատուկ հրաշք արել։ Ու գիտեք, այնպիսի մարդու կողմից է, որ բացարձակ չի սպասի ես։ Բացարձակ։ Երեխեքը նայում են ուրիշ տեղեր, ես ասեմ չայ մարդ էդի չի եսի, այ հնարավոր չի էդ լինի։ Այ Աստծո մարդ։ Գիտեք ինչ է հետաքրքիր։ Այդ մարդը լսել է իր դիսպեչերին։ Սառնարանա պետք է արագացավանում։ Գնի ուղարկի, այդ մարդը գնե ուղարկել է։ Գիտես գուցե քո դիսպեչերը խոսում է օրհնի ես մեկին։ Օրհնի ես մեկին։ Գիտեք մկրտության օր այնքան հրաշքներ եղան։ Այնքան հրաշքներ եղան իրականում։ Մարդիկ կային, որ երեխեք ունեին, որ ջրից ֆոբիա ունեին։ Տերը ազատեց իրանց, արդեն էլ սխանարանից են իջնում։ Մարդ կար իշք երկար ժամանակ ընդհանրապես լողավազան չէր մտե այդ օրը ընկավ մեր ջրերը, մտավ լողավազան, ասում լսես ինչ հավես է։ Ասես քեզ օրտում եմ, լսի արի գնանք, վայել է այսօրը։ Նստել էր թորերը ջրից չեր ուզում ելներ, ասես ինչ լավ է։ Երբ որ դու լսում ես քո դիսպեչերին։ Ինքը քեզ գիտի ուր ուղի։ Գիտեք Աստված կարա քո կյանքի մեջ հրաշք անի։ Բայց գիտես ինքը ինչ ուզում, առաջինը դու լսես իրեն։ Պարզապես լսես իրեն։ Սել եկեղեցի այնքան կարևոր է լսել Սուրբ Հոգուն։ Այնքան կարևոր իր ներկայությունը։ Մի մտեք ավտոմատացված ռեժիմով աղոթքի ու դուրս երեք։ Թե մտել ենք 5 րոպե, պուլի մոտը միացնում ենք, պտը սեսիենք ուզում են, սենց արա ու դուրս արեք աղոթքի սենակից, ոչ։ Մտեք իր երեսը փնտրելու։ Տեր քո ներկայություն եմ ուզում։ Ոչ մի բան չեմ ուզում, քո ներկայություն եմ ուզում։ Ոչ ավտո եմ ուզում, ոչ մարդ եմ ուզում, ոչ քնիկ եմ ուզում, ոչ տուն եմ ուզում, ոչ աշխարհ, ոչ քո ներկայություն եմ ուզում։ Հավատացեք, հենց իր ներկայությունը եկավ։ Ամեն ինչը իր տեղը կդնի։ Նայեք, Եղային ասեցել Սարը։ Եղան հարկադիր վայրեշ կատարեց Սարում։ Հետո Սարից իշտելուց ասեց սենց ես անում։ Գնում ես ես շի տղուն դնում ես թակավորը ինչ են ես անում, քո տեղն էլ Եղեսեին ես դնում, ժամանակդ պրծավ։ Ես իմ ավիալայները կուղարկեմ, իմով կգաս տուն, քոնը պետք չի, քոնի մատորը արդեն հինա, չի ձգի այդքան տեղը։ Հրեղեն կարգ եկավ, Եղային վերցրեց գնաց։ Հիմի բոլորը կասեն, երանեք իմ տուն գնալն էլ տենց ելներ։ Բայց քանիստ եք պատրաստ Եղիայի հետ շարժվելու։ Բայց գիտեք եկել էր ժամանակ Եղիան իր դիսպեչերի ձայները չէր լսում, որտեղ մի հատ բան էր ասում. մենակ ես եմ մնացել, մարդ չկա։ Բայց Տեր ասեց 7000 մարդ ունեմ։ Գիտեք մենակ մենք չենք այս գյուղում։ Այնքան մարդիկ կան, որ Տիրոջն են։ Բայց գիտես քեզ ինչա պետք։ Լսել իր ձայնը։ Ու լսում ես մեկ էլ ասում է. «Մարն է, գիտես կա, վերկած գնա, չգիտեմ, Սիրուշես տուն»։ Մարն է գնում է Սիրուշես տուն։ Սիրուշն ասում է. «Ասա»։ Մարն էլ ֆռում Սուրբ Հոգուն ասում է. «Ինչ ասեմ, ասա»։
Ասում է, ասա որ երեք գնացել էիր այն բախտագուշակի մոտ, այդ քո տունը քանդելու է։ Եկել դեմը Սիրուշի գույնը փախավ։ Դու որտե ես գիտես, մարդ չգիտեր որ ես գնացել էի։ Ասում է կա մեկը որ գիտի։ Ու ինքը ասում է որ քո տունը քանդելու է դի։ Mä ինչ պետք է անեմ։ Ապաշխարի։ Սկսի առաջվա նման մտածել Տիրոջ երեսը փնտրել։ Վերջ, մայնեն փրկեց մեկի կյանքը։ Այն մեկը փրկեց այն մեկի կյանքը, այն մեկը այն մեկի կյանքը, այն մեկը այն մեկի կյանքը։ Ու գալիս է մի ժամանակ տեսնում ես գյուղում այնքան մարդիկ են փրկված։ Որտեղ դու դարձել պատճառ։ Գիտեք, եթե 20 թվին մենք չլսենք դիսպեչերի ձայնը ու վայրես չկատարենք Արագածավանում, այսօր շատերը ստեղ նստած չէին լինի։ Եկեք լսենք Աստծուն։ Եկեք լսենք ու ժամանակ առ ժամանակ հարկադրված վայրես կատարենք, լիցքավորվելու, մեր շարժիչները նորոգելու, անձնակազմը միացտուգելու ու նորից շարժվելու առաջ։ Այդ դեպքում դու ապահով կլինես։ Ես ուզում եմ որ իրականում դու այս ամենը երբ որ լսեցիր, վերցնես քո կյանքի համար։ Ու գիտես աղոթքը չդառնա քո համար պրոստո կրոնական մի հատ երևույթ։ Թե ո՞ջան գործի գնալուց ճամփին աղոթում եմ։ Տաքսի եմ քշում ճամփին աղոթում եմ, էլի։ Թող հանկարծ Տիրոջ ներկայությունը այդ վաղտ գա, ինչ ես անելու։ Դե ոչ ինչ դառնամ, դե գնամ գործի։ Գիտեք Տեր այդքան էժան չի։ Տեր ուզում է որ դու իր համար առանձին ժամանակ հատկացնես, ինքը գա իրար հետ շփվեք։ Ես օրհնում եմ ձեզ։ Իրականում թող Տիրոջ գերբնական զորությունը ձեր ամեն մեկի վրա իջնի, որ դուք սկսեք լսել իրեն։ Ես օրհնում եմ նաև ձեզ, սիրելի լսողներ, ովքեր համացանցով մեզ կլսեք, որ դուք սկսեք Սուրբ Հոգու ձայնը զանազանել, սկսեք փափագել իր ներկայությունը։ Այդ դեպքում ձեր կյանքում հրաշքներ կլինեն։ Ամեն։